Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր այսօր նորից կպատասխանեմ մի շատ կարևոր հարցի, որովհետև հարցվողը խնդրել է, որ եթե ինչքան հնարավոր է արագ պատասխանեմ այս հարցին։ Դրա համար հարցերը շատ են, բայց այս հարցը առաջ եմ, ասենց ասած առաջ եմ պատասխանելու մնացած հարցերից։ Հիմա կաղոթենք ու կխոսենք, թե այդ ինչ հետաքրքիր հարց է, որ այս կինը այսքան շտապում է, այսքան վրազում է, հաստվողը, չգիտեմ։ Կարծեմ կին էր հաստվողը։ Մի խոսքով, եկեք աղոտ կանենք կարդամ հարցը ու ամենքի շինության համար մեկնենք, թեև այս թեմայով մենք խոսել ենք շատ անգամ, բայց շատ կարևոր թեմա է։ Շատ անհրաժեշտ է մեր ամենքի ապաշխարության կյանքի ընթացքում, որ մենք լավ զանազանենք ու հասկանանք կնոջ եւ ամուսնու հարաբերությունները։ Աղոթենք, փառք քեզ ամենակարող իմ Հայր, օրհնյալ մեր Եհովա Աստված, երկնքում բնակող մեր Աբա Հայր, որ երկնքից իշխում ես, տիրում ես մեզ, որ երկնքից առաջնորդում ես մեզ իմ Տեր քո Սուրբ Հոգիით եւ որդուդ զորությունով ամենակարող իմ Տեր։ Աղաչելով աղաչում եմ քեզ ամենակարող իմ Տեր, որ քո զորությունով, քո արդարության ուժովը գործես ամեն մի հոգևորի կյանքի մեջ իմ Տեր եւ ամեն մի հոգևորի սիրտը, միտքը ու աշկերը բաց անես օրհնյալ իմ Աստված քեզ տեսնելու պարզ, քեզ տեսնելու այնպես ինչպես որ դու կաս եւ քո կամքը կատարենք ամենակարող իմ Տեր երկրի վրա եւ քեզ հաճելի լինենք եւ դու փառավորվես ամեն մի քեզ հավատացողով իմ Տեր։ Փառք քեզ։ Ես ամենը խնդրեցի որդիական իրավունքով, որի մեջ միայն դուք փառավորվեք։ Ամեն։ Հիմա կկարդամ հարցը, սիրելիներ։ Տեսեք, այսպիսի մի հարց։ Երկրորդ օրինաց 22:5-ում է գրված սա։ Մարդը կնոջ հագուստ չհագնի, կինն էլ մարդու։ Դա պիղծ է Եհովայի առաջին, ով որ անե։ Խնդրում եմ շուտ պատասխանեք։ Շատ է հուզում ինձ այս հարցը։ Տեսեք, հարց տվողը խնդրել է, որ շուտ պատասխանեք, ինձի շատ է հուզում այս հարցը։ Մի խոսքով հարցը նա է, որ կինը տղամարդու հագուստով չհագնի, մարդն էլ կնոջ, որովհետև դա պիղծ է տիրոջ առաջին, դա ընդունելի չի տիրոջ առաջին։ Սիրելի քուրս եւ եղբայրս, ես կուզեմ, որ հասկանանք, գիտակցենք, որ Աստված հոգի է։ Աստված հոգի է եւ ուզում է, որ իրան հոգով երկրպագենք, հոգով պաշտենք։ Իսկ եթե մենք սա վերցնենք մարմնով, որ Աստված չի ցանկանում, որ այս իմ Ռուբաշկեն, այս իմ շորը, Սարոշկեն հագնի իմ կինը։ Ոչ էլ կնոջը շորը ես հագնեմ։ Օրինակի համար։ Այս մարմնավոր հասկացողության մասին չի Աստված ասում։ Եթե մենք մարմնավոր նայենք այս իրավիճակին, ինչ կա դրա մեջ, ինչ կա եթե այս շորը հագա։ Ես երբ որ մի ժամանակ հարցնում էի մեր հոգևոր հավատացյալներին, ասում էի, ախր ինչ կա շորի մեջ, ինչ տարբերություն կա էլի, որ Սարոշկեն կինը կծիրավրեն, թե տղամարդը, ախր Աստված տենց է ուզում։ Լավ, ես գիտեմ, որ Աստված որ գրել է, իրոք տենց է ուզում, իրոք պետք է, բայց չէ որ Աստված հոգի է։ Աստված ուզում է որ հոգով դա կատարենք, հոգևոր հասկանանք ու կատարենք դա։ Չէ որ գրված է, որ մարմնավոր խորհուրդը թշնամի է ասում։ Հոգին եւ մարմինը իրար հակառակ են։ Չէ որ այս շորը հագնես չհագնես հակառակ է ասում։ Այդ հասկացողությունը հակառակ է ասում։ Ինչի համար պետք է, չեմ հասկանում, Աստված պատվեր տա, եթե այդ պատվերը Աստված տալիս է, մարմնավոր որ չհագնենք, սիրելի քուրս եւ եղբայրս, ուրեմն Աստված մեր միտքն էլ պետք է բացանի ասի այս սրա համար։ Բայց որ չկա այդ բացատրությունը Աստվածանից։ Ես Հայաստանում յուղում էթում էինք սեփականաշնորհման հողեր էին տվել մեզ, էթում էինք աշխատելու, ես կնոջս սպարտիվ կեն, սենց ասած, հագա ու գնացի դաշտը աշխատելու, եկա տուն տենամ կինս էլ իմն է հագ է, իմ Սարոշկեն էլ նույնպես հագել է։ Ես չեմ հասկանում, ստեղից իմ մտքերը բացվավ, կինս իմ մեղք գործեց, ես մեղք գործեցի,
Ախր ո՞րն էր մեղք, ինչ պատճառ կա սրա մեջ։ Լավ, մի խոսքով, չերկարացնեմ, ես ուզում եմ, որ դու կամեք այդ որոճակ այս հասկացողությունը, խորը մտածեք այս հասկացողության շուրջը, սիրելիներ, ու տեսնեք, որ մարմին եւ հոգի իրար հետ հայր կապ չունեն, իրար հակառակ են։ Իրար լրիվ հակառակ են։ Ես կարդում եմ որտեղա գրված էս, երկրորդ օրինաց 22-ի 5-ում։ Ես հարցը կարդամ ու անցնենք առաջ, սիրելի քուրս եւ եղբայրս։ Մի կնկա վրա այլ մարդի հակուստ չլինի, եւ մարդը կնկա հակուստ չհակնե, որտեղ քո Եհովա Աստծո առաջին պիղծ է ամեն այս բաները անողը։ Եհովա Աստծո առաջին պիղծ է այս բաները։ Լավ, ուրեմն մենք ես կուզեմ, շատ կուզեմ, որ նախ իմանանք հակուստ, ինչ բան է հակուստ հոգևոր, ու ինչա մարդ եւ կին հասկացողությունը։ Մարդ եւ կին եւ հակուստ, այս 3 մասին է գրված ստեղ, 3-ի մասին։ Մարդը կնոջ հակուստ չհակնի, կինը մարդու հակուստ չհակնի, հակուստ մարդ կին, հոգևոր հասկանանք սա ինչ է, ու սկսենք մեկնելը այն ժամանակ մեր մտքերը կբացվի սիրելիներ հոգու վրայով եւ իրականում կհասկանանք սրա խորությունն ու սրա միտքը։ Խորությունն ու միտքը։ Տեսեք, Գործք առաքելոց, կարդանք հիմա Գործք առաքելոց 20:33-ը։ 20-րդ գլուխ 33-րդ խոսքից մինչև 35-րդ խոսքը։ Ես ձեզանից մեկի արծաթին կամ ոսկուն կամ հանդերձին չցանկացա։ Պողոս առաքյալն ասում, սա սիրելիներ, դուք ինքներդ գիտեք, որ այս ձեռները վաստակեցին իմ պետքը եւ նրանց էլ, որ ինձ հետ էին։ Ամեն բան ցույց տվի ձեզ, որ այնպես անեք, ինչպես պետք է աշխատել, եւ տկարներին հոգ տանել, եւ Տեր Հիսուսի խոսքը հիշել, որ ինքն ասաց, ավելի երանելի է տալը, քան թե առնելը։ Տեսեք, Պողոս առաքյալն ասում է, ես ձեր ոչ մեկի հակուստին չցանկացա, իմ ձեռներով աշխատեցի։ Ախր այնքան նման է, սիրելի քուրիս եւ եղբայրս, այնքան նման է սա մարմնավոր տեսանելի հասկացողությանը, որ Պողոս առաքյալը ձեռներով աշխատեց, շոր առավ, հակավ, չցանկացավ ոչ մեկի հակուստը։ Ստե կարծեմ չձգտել է գրված, թե մի հատ նորից կարդամ, եւ ձեզանից մեկի արծաթին կամ ոսկին կամ հանդերձին չցանկացա։ Պողոս առաքյալը չցանկացավ ոչ մեկի հակուստին, այլ իր ձեռքերով աշխատեց։ Ուրեմն Պողոս բնագրով գիտենք, որ թարգմանվում է փոքր, պստիկ, խոնար, իսկ շոր հանդերձ հասկացողությունը սիրելիներ բնագրով թարգմանվում է շնորհք։ Շնորհք հասկացողությունը, որ այս իմ հանդերձը ծածկում է իմ մերկությունը, շնորհք է տալի ինձ։ Սա ֆիզիկական հասկացողություն է, իսկ հոգևոր հասկացողությունը չէ, գիրը գրվեց, որ մենք հասկանանք հոգին տակի։ Իսկ հոգևոր հասկացողությունը իմ բարի գործերը ծածկում է իմ ադամական մեղքերը։ Իմ բարի գործերը, հեզություն, խոնարհություն, ժուժկալություն եւ այլ սեր, այս բոլոր բարի գործերս իմ հանդերձներն են, որոնք գեղեցկացնում են ինձ, որոնք ծածկում են իմ մեղքերը, իմ ադամի մեջ մեղքեր կան, բայց իմ հանդերձները ծածկում են, ցույց չեն տալի այդ մեղքերը։ Սա էլ հանդերձ հասկացողությունն է։ Պողոս առաքյալը ասում է, որ ես ձեր ոչ մեկի հանդերձին չցանկացա։ Դուք ինքներդ գիտեք։ Այսինքն Պողոս նշանակում է պստիկ, փոքր։ Եթե ես հեզրն եմ, խոնարհել եմ սրտով, ես չեմ ցանկանա, ախ, Երանի թե դրապես լինեի, տես ինչ հեզու խոնար է։ Ես որ հեզու խոնարհել եմ, հենց շնորհքը ես եմ։ Հեզությունը, խոնարհության շնորհքը հենց ես եմ։ Ոչ մեկին ես չեմ ցանկանա ոչ մեկի հանդերձներին, այսինքն ոչ մեկի շնորհներին, որտեղ հենց փոքրության, խոնարհության մեջ բոլոր հանդերձները կա։ Բոլոր հանդերձները կա։ Պողոս առաքյալը սիրելիներ միտեղ Աստվածաշնչի մեջ ասում է, որ ով որ իմ ավետարանի հիմքի, իմ ավետարանի, իմ քարոզած ավետարանի չհավատա, ուրիշ ավետարանի հավատա, նա նզովյալ լինի։ Այսինքն խոնարհության հոգի վրայով կարդա ու հասկանա։ Ով որ խոնարհության հոգիով չկարդա կամ չհասկանա ավետարանը, նա նզովյալ լինի։ Այսօր կան
ասենք տես մարդիկ կլինեն մարդիկ, որ Աստվածաշունչը կարդան, բայց Պողոսի թղթերը կարդան, բայց Պողոսի ավետարանի, հիմքի ավետարանի վրայով չկարդան, չհասկանան։ Մենք Պողոս Առաքյալն ասեց, որ մենք թագավորներ ու քահանաներ ենք, բայց չէ որ Պողոս Առաքյալը գրվեց, մենք պետք է հաղթենք, թշնամու գլուխը պետք է ջարդենք։ Սա Պողոսի հիմքը չի, Պողոսի խոսքերն են։ Գիրն է սա, որը հակառակ Աստվածաշնչին, բայց Պողոսի խոսքերի հոգին, խոնարհության հոգին է, որ մենք հեզությունով, մեր արդարությունով պետք է հաղթենք չարությանը։ Չարին չարով չես կարա հաղթես։ Պողոսի ավետարանը բարիությունն է, բարիությունով հաղթել չարին։ Տեսեք, սիրելի հարցնող, հանդերձ հասկացողությունը մենք հասկանում ենք, որ շնորհք հասկացողությունն է։ Պողոս Առաքյալն ասում է, ես ձեր հանդերձին չցանկացա, ես ինքս վաստակեցի, ես ինքս արեցի, իմ ձեռքերով առաջագործության նշանն է։ Այսօր մենք եթե հասկանում ենք Աստվածաշունչը ու աշխատանք ենք տանում դրա վրա, դա մեր ձեռքերն է։ Այսինքն աշխատանք ենք տանում, որ Աստվածաշունչը հասկանան, կարդալով, աղոթելով, ծոմ պահելով, եղբայրը որ գայս է ինձ անպատվում, ասեն կամ ինչ-որ աշխարհիկ մի հատ մարդ, անպատվում է, ես աշխատում եմ իմ ձեռքերով, այսինքն ես լուռ եմ մնում, խոնարհ եմ մնում, դա իմ աշխատանքն է, դա իմ հալածանքն է, ու ձեռք եմ բերում այդ իմ շնորհքը, այսինքն հեզություն, խոնարհություն, համբերություն, աղոթել է դիմացինի համար եւ այլն։ Տեսեք, այստեղ չեմ կարդա շատ համարներ եմ հանել, ես ուղղակի մոտավոր հանել եմ Աստվածաշնչից այն համարները, թե ինչ է նշանակում հանդերձ, շոր։ Ու հետո կանցնենք մարդուն եւ կնոջը, սիրելի հարցնող։ Երկրորդ մնացորդած 9 գլուխ 4-րդ խոսքում գրված է. Սողոմոնի ծառաների հանդեսները այնքան ճոխ էին, այնքան գեղեցիկ էին, որ զարմացրեց Սաբայի թագուն զարմացրեց։ Տեսեք, Սաբա նշանակում է ուխտ կամ գինեմոր։ Ուխտավոր մարդը, եթե մենք այսօր ուխտավոր ենք սիրելիներ, ուխտ ենք կապում ասում, մենք նախանձում ենք բարի մարդկանց բարի գործերը տեսնելով, լսելով։ Մենք ուզում ենք մենք էլ տենց լինենք, որտեղ մենք ուխտավոր ենք։ Դրա համար Սողոմոնը լավ ամենքս գիտենք, որ թարգմանվում է էլի բնագրով խաղաղության ծառաների հագուստները ավելի ճոխ ու ոսկուց էին ամենքը։ Երբ որ ես տեսնում եմ մի խաղաղ մարդու, բայց ես ուխտավոր եմ ասում, ուխտ եմ կապև ասում մոտ, որ պետքա սուրբ լինեմ քո առաջին քո խոսքերը կատարեմ, ոնց դու ուզում ես այնա չարժվեմ։ Ու տեսնում եմ մի խաղաղ մարդու, որ ինք հագուստներ այնքան շնորհք ունեն, այնքան առաքինություն ունեն իրանք, բայց ոչ ես ուխտ եմ կապի ասու առաջին, այդ շնորհքները չունեմ, երբեմն դուրս եմ գալի իմ բարկություն եմ գործում, իմ համբերությունից դուրս եմ գալի, երբեմն չգիտեմ սխալներ եմ թույլ տալի, դրա համար զարմանում եմ խաղաղության շնորհքները տեսնելուց, հանդերձները խաղաղության մարդկանց վրայի հանդերձները տեսնելուց ես զարմանում եմ։ Զարմացրեց Սաբայի թագուհուն։ Երեմիայի ողբերը կարդամ ես էլ։ Երեմիայի ողբ, Երեմիայի 4-րդ գլուխ 5-րդ խոսքը։ Համեղ բաներ ուտողները քանդված նստել են փողոցներում։ Որթան կարմիրի վրա մեծացածները աղբանոցները գրկեցին։ Տեսեք, համեղ բաներ ուտողները քանդված նստել են փողոցներում։ Ովքեր որ համեղ բաներ են ուտում Աստվածաշնչից, համեղա չէ, ես որ հովիվ ելնեմ ասեմ, բերեք փողը, բերեք տվեք ինձ, ինչ համեղա ես հարստանալ ասել է որն է, ես հեշտանում եմ իմ ամեն ինչը, ես ամենքից աչքի եմ ընկնում իմ մեքենայով, իմ աշխարհը մանգալով, չգիտեմ իմ ամեն ինչով, դա համեղ բաներ է։ Դա համեղ է, ասում համեղ բաներ ուտողները քանդված նստել են փողոցներում, իրանց ներսը քանդված է ու փողոցների առաջին են նստած։ Եվ որթան կարմիրի վրա մեծացածները աղբանոցները գրկեցին։ Եվ որթան կարմիրն էր սիրելիներ ամենաթանկ հաճելի գույնն էր հանդերձի վրա որ կար հնում, այսինքն այդ լավ հանդերձներով հագած մարդիկ էլ աղբանոցներն են գրկում։ Իսկ այն ամենը ինչ որ Աստվածաշնչից դուրս է, այսինքն մարմնավոր է, դա աղբա։
Նման մարդիկ, որ ցանկանում են այդ հանդերձները հագնել, փափուկ տեղերում մեծանալ, դրանք աղբանոցներն են գրգում, աղբա դա։ Թեև երկրի վրա, թեև մարմնավորի, մարմնի համար, դա հաճելի է, բայց քրիստոնյայի համար, Քրիստոսի համար, Աստծո համար դա աղբա։ Քրիստոսը սոված էր, երկրի վրա տանջվում էր, ասես քարին ասա թող հաց լինի։ Քեցի քեզ Աստված կպահի։ Կամ այս հարստությունը բոլորը քեզ կտան, ինձ ա տրված ես քեզ կտամ, բայց դա աղբ համարես Քրիստոսը, ասեց եթե իսկ լա, միայն Քրիստոս հորը գրված է միայն հոր առաջ խոնարհվեք։ Ես սա ինչի համար եմ ասում, որ մենք հոգևոր մտածենք։ Ես չեմ հանդիմանում եմ մարդկանց, թեև հանդիմանելի են, նորից եմ կրկնում, սիրելիներ, հանդիմանելի են, որ ուշու միտքը իրանց փողնա, գումարնա, վաստակնա։ Ամեն քարոզության մեջ, ես ուշադիր լսում եմ այս վերջերս, ինչ որ քարոզում են, բերում մոտեցնում են 10-րդին փողին, որ տակ, բերեք տվեք, կարծես էլ ուրիշ բան չունեն քարոզելու, էլ ուրիշ բան չկա ասելու, էլ ուրիշ պակաս տեղ չունեն այս մարդիկ ապաշխարելու։ Միայն փող բերելն, ամեն ինչը ես շեշտը կետը դնում են, որ փող բերեք կփրկվեք, փող բերեք դա Տիրոջ հաճելին։ Տեսեք Տերը, որ ես զոհաբերություն արես, նշանակում փողը տվես, դուք էլ պետք է, չգիտեմ, սենց խառը շատ բաներ, դրանք աղբանոցներն են գրքում, ըստ Աստվածաշնչի սիրելիներ։ Սեմը, Հաբեթը հանդերձներով իրենց հոր մերկությունը ծածկեցին։ Տեսեք, Նոյի որդիներն են սրանք։ Սեմն ու Հաբեթը իրանց հոր մերկությունը հանդերձներով ծածկեցին։ Սիրելի հարստվող, հանդերձը շնորհքն է։ Երբ որ Սեմն ու Հաբեթը տեսան իրանց հոր մերկությունը, իրանց հոր սխալը, իրանց հոր թերությունը, ասենց ասած, որը մերկությունն է, ըստ Աստծո խոսքի ես հոգևոր բացատրությամբ։ Երբ որ տեսան, իրանք հեզ ու խոնար ծածկեցին, իրանց հեզ ու խոնարհությունով, իրանց չբամպասելով, իմ հերը սենց մարդ է, անշնորհքի մեկներ, տեսես բանը սենց սխալ բան արես։ Նորից ես ուզում եմ հիշեմ մի հատ հովիվի խոսում էինք իր հետ եկեղեցում անդադ քարոզեր անում։ Իմ հերը սատանայից էր, նա մերկացնում էր իր հոր մերկությունը։ Ինձ միշտ ասում էր դու մարդ չես դառնա, դու սես կլնես, ինքը սատանայից էր, ես ինքը հանդերձով չէր ծածկում իր հոր մերկությունը։ Ամենքս էլ ունեն թերություններ, աշխարհի մեջ տգիտություններ ունենք, որ պետք է մեկս մեկի թերությունը մեր հանդերձներով ծածկենք։ Հանդերձը նորից եմ կրկնում, շնորհք, խոնարհություն, հեզություն, աղոտ կանել դիմացինի համար, զոհաբերվել դիմացինի համար, ամեն անարգանք թուքումուր կրել դիմացինի համար, խաչը բարձրանալ դիմացինի համար, հաստատ հավատքով ու համոզված լինելով, որ խաչը բարձրանալուց հետո երրորդ օրը հարություն ես առնելու, Աստված քեզ բարձրացնելու է երկնքներից երկինքը։ Այս հավատքով դու ամեն բան անելու ես դիմացինիդ համար։ Ստեղ ծածկեցին իրանց հոր մերկությունը երկու որդիները, իրանց շնորհներով, իրանց հանդերձներով։ Ով կարդացել Աստվածաշունչը կիմանա այդ պատմությունն էր, որ Քամը իրանց երրորդ որդին չծածկեց, գնաց ու մարդկանց եղբայրներին պատմեց, իմ հերը սենց թերություն, սենց մերկություն ունի, բամփասեց, խոսած, շնորհքը, այն հանդերձը ինքը մերկությունը չծածկեց։ Չծածկեց, չունեցավ այդ հանդերձը, ինքը տգլոր ոնց որ դուրս եկավ Աստծո առաջին։ Ահա որն է հանդերձի խորհուրդը, սիրելի հարստվող, դու ուշադիրելի ես այս ամեն տեղերը հանում եմ հանդերձի միտքը հասկանալու համար, շորի միտքը հասկանալու համար։ Տեսեք, երբ որ Եգիպտոսի երկրից Իսրայելի ժողովուրդը դուրս եկավ, ստեղ ասում է, որ 40 տարի քո Եհովա Աստվածը քո հետ էր, եւ քո հանդերձները չմաշվեցան։ 40 տարի Եհովա Աստվածը ձեր հետ էր Իսրայելի ժողովուրդ, ու անապատում ձեր հանդերձները չմաշվեցան, ձեր կերակուրի չպակասեց եւ այլը։ Եթե նորից մենք նայենք ֆիզիկական աչքերով, 40 տարի անապատում հնարավոր չի, սկիչը կփոքրանա մարդու հակին 40 տարի նույն հանդերձը, բայց դեռ ասում է չհնացավ, նույն այդ հանդերձները հակակ չհնացավ ձեր հանդերձները։ Հոգևոր հանդերձների մասին է, քանի որ Եհովա Աստվածը իրանց հետ էր, իրանց հանդերձները չհնացավ։ Երբ որ Եհովա Աստվածը, երբ որ Քրիստոսի են հոգին, Սուրբ հոգին իմ մեջ լինի, իմ հանդերձները չի հինանա երբեք։ Այսինքն ամենաուժեղ փորձության ժամանակ ես չեմ տկարանա, ես չեմ թուլանա։ Իմ հանդերձները կպահպանեն, իմ մերկությունը կծածկեն միշտ, ես Սուրբ ու ուղիղ կլնեմ Աստծո առաջին։ Մատթեոս 7:15-ում էլ գրված է. կգան ոչխարի հանդերձներով,
բայց ներսից հափշտակող գայլեր են։ Կգան ոչխարի հանդերձներով, ինչ ոչխարը շոր ունի, թե ոչխարի բուրդեր վրեկները եկան մտան եկեղեցի, բայց ներսևից հափշտակող գայլեր, ոչ, սա էլ է հոգևոր, ամենքն է Աստվածաշնչի ամեն մի գիրը գրվածն է հոգևոր։ Ոչխարների հանդերձներով կգան, այսինքն հեզ ու խոնար մտում կլնեն, բայց ներսևանց, այսինքն իրանց հոգին, խոսքի հոգին հափշտակող գայլեր են։ Նրանք փրկության ճանապարհը ձեզ ցույց չեն տա։ Այսինքն ոչխարի հանդերձներով են, ես եկեղեցում մենակ կլեմ, հեզ խոնար, հեզ մտային տունը կկատաղեմ, արդեն ներսևից գայլս դուրս կգա, կամ փողոցում մեկը ոտս տրորի, արդեն այդ հանդերձը, ոչխարի հանդերձը, հեզ խոնար, ոչխարի ինչ հատկություններ ունի։ Հեզ խոնար, կատ տվող, բուրդ տվող, միս տվող, չէ, հատկություն ունի ինքը։ Ուրիշի կյանքով չի սնվում ինքը, խոտաուտը մենակ, չարություն, բարկություն չի անում, գողանալու հատկություն չունի եւ այլ, ասենք ուրիշ կենթանիների պես։ Սուրբ հատկություններ ունի գառը, ոչխարը։ Դրա համար ասում են սուրբ հատկություններով կներկայանա, բայց երբ որ պետք է կավ, կհափշտակել, կգողանայել, ոչ բուրդ կտա քեզի, ոչ կատ կտա քեզի եւ այլ, գազանի պես կհարցակվի կուտել մարդկանց։ Սա էլ հոգեվոր իմաստով հասկացեք սիրելիներ։ Հանդերձ հասկացողությունը նորից եմ կրկնում։ Հանդերձը ոչ թե այս շորը, այս քթանը նկատի ունի, այլ հանդերձը, աստվածային հանդերձը փակում է քո մերկությունը։ Սատանայի հանդերձը շոր չկա հագին։ Բացա տկլորա։ Հիմա կարծանք մենք այդ տեղն էլ գերեզմաններում են դիվահարը, հիշենք, երբ որ Քրիստոսը գնաց ու բուժեց իրան, դիվահարին։ Ասում մերկ էր գերեզմաններում ինքը։ Դիվահարը մերկ էր։ Շոր չկար, հանդերձ չկար հագին։ Եթե մեկը դիվահար է, եթե մեկը կոպտամ անպատվում է, դրա շնորհքը ո՞րն է, շնորհ չունի, մերկ է։ Կարող ամենալավ ֆիզիկական երևույթով գալստուկը կապած ամենալավ թանկանոց շորերն իր հագին, բայց հոգևոր ինքը մերկ է։ Մերկ է, երբ որ գոռում է, անպատվում է, երբ որ գժություններ անում եւ այլ, դիվահարը մերկ է։ Եվ իր բնակարանը գերեզմաններում է, այսինքն մահվան մեջ եղած մարդկանց հետ է։ Երբ որ Քրիստոսը այդ դևերին հանեց դիվահարի միջից, այսինքն երբ որ քարոզեց, ասեց, որ դա կորուստ է տանում քեզ, դրանով դու համ քեզ ես վնասում, համ կողքիներին ամենակարևորն էլ երկինք չես մտնի։ Հավիտենական կյանք չես ունենա։ Նրա միտքը բացվելով սկսեց շնորհ ձեռք բերել։ Արդեն շորեր հագավ ինքը։ Շորեր հագավ, բժշկվեց այն դիվահարական մտքերից։ Լավ կարդամ հայտնություն 16-րդ գլուխ 15-րդ խոսքն էլ ամենքի շինության համար ու անցնենք առաջ։ Եվ ժողվեցին, չէ, 15-րդ խոսքը, ահա գալիս եմ գողի նման, երանի նրան, որ արթուն է, եւ իր հանդերձները պահում է, որ մերկ ման չգա, եւ նրա ամոթոյքը չտեսնեն։ Ահա գալիս եմ Երանի նրան, ով իր հանդերձները կպահի, մերկ չի լինի։ Այսօր ոչ մեկս էլ մերկ չենք սիրելիներ։ Այդպես դիվահար էլ չկա ֆիզիկական տեսանելի, որ մերկ տգլորը լինի մանգա ու տերը գա տենա մերկա ինքը։ Սա հոգևոր խորհուրդն է։ Հանգարցակի եմ գալու ու մերկ չգտնվես, հանգարց չգամ եմ պահը, որ դու հենց այդ օրը կամ այդ գիշեր կամ դրա առաջի օրը ինչ որ մերկ վիճակ ա եղել քո մեջ, այսինքն դու չարություն ես արել, բարկություն ես արել, գողություն ես արել, մերկացրել ես այն երկնային սուրբ շնորհներից, այն երկնային սուրբ պարգևներից, գժություն ես արել, հարբել ես, հայհոյել ես, խաբել ես մեկին, դա տկլոր վիճակ է, հոգևոր վիճակի հետ համեմատած։ Դրա համար ասում ես գալիս է մերկ չգտնեմ քեզ, մերկ չտեսնեմ քեզ։ Միշտ հակուստ հակածելն է, կողի պես եմ գալու, հանգարցակի եմ գալու, սիրելներ, աստվածային հակուստները մենք գիտենք ջերմակ հակուստներն են, սպիտակ հակուստներն են, որ երկնքում պետք է այդ սպիտակ հակուստներով մենք կամ սուրբերին տեսնում ենք սպիտակ հակուստներով, հայտության մեջ ինչքան նկարագրում է սուրբերի մասին կամ հրաշտակների մասին, բոլորը սպիտակ հանդերձներով են։ Այսինքն բոլորի շնորհները սուրբ են, սուրբ շնորհներով լցված են բոլորը։ Սպիտակ հանդերձներով են, բիծ չկա նրանց հանդերձի վրա։ Իսկ բիծը սպիտակ հանդերձի վրա դա աֆերիստ քայլն է, խորամանկ քայլն է,
գալիս էին Քրիստոսի մոտ փարիսեցիները եւ դպիրներն ասում էին վարդապետ, դա հագած էին իրանք սպիտակ, բայց բիծ կար իրանք շորի վրա, կեղտ կար իրանք շորի վրա։ Ինչի համար, որտեղ գալիս էին վարդապետ էին դիմում, բայց վարդապետ չէին ընդունում իրանք ներսը։ Փորձում էին իրան։ Բայց կողքից տենողները կասեին ինչ հեզ, համեստ մարդը խելոք իր հարցը տվեց էլի, ինչ կար որ ոչ։ Դա հենց այդ սպիտակ հանդերձն է, որը բիծ ու կեղտոտ է։ Դրա համար ասում է, չկեղտոտեք ձեր հանդերձները, պահեք ձեր հանդերձները, չանեք ձեր հանդերձները։ Մի խոսքով, սիրելի հարց տվող, եկանք բուն հարցի պատասխանին։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ հանդերձը մարդու շնորհքն է։ Հեչ կապ չունի այդ ձեր ասած կնոջ շորը, տղամարդու շորը, այնի չհակնի, կինը չհակնի կամ տղամարդը չհակնի կնոջ շորը։ Սրա հետ չի Աստված, սրանք հեչ կապ չունեն։ Սրանք կապ չունեն Աստծո մոտ։ Աստծո շնորհը, Աստծո խոսքը, Աստծո խոսքի պահելը, շնորհքը հենց հանդերձն է, սպիտակ հանդերձն է։ Էդի հասկացանք ու պարզ եղավ։ Լավ։ Հիմա ամենակարևոր հարցի պատասխանին։ Իսկ որն է կինը չհակնի այդ լավ շորը, տղամարդն չհակնի նորից այդ լավ շորը, սպիտակ շորը։ Տղամարդը կնոջը չհակնի, կինը տղամարդունը չհակնի։ Տեսեք, սա շատ էլի բուն հարցի պատասխանն է ու կարևոր արդեն միտքն է։ Արդեն կարևոր միտքն է։ Հիմա կանցնենք դրան։ Դե լավ, արի կարդանք այդ մասին, որտեղ գրված է ու մանրամասը կխոսենք այդ մասին։ Առաջի Կորինթացիների 11-րդ գլուխ, ամենքի շինության համար կարդանք։ Առաջի Կորինթացիների 11-րդ գլխից 1-ից 12-րդ խոսքերը։ Ինձ նմանվող եղեք, ինչպես ես էլ Քրիստոսի։ Արդ գովում եմ ձեզ, եղբայր, որ իմ ամեն բաները հիշում եք, եւ ինչպես պատվիրեցի ձեզ, այն պատվիրանները պահում եք։ Բայց կամենում եմ, որ դուք գիտենաք, թե ամեն մարդի գլուխ Քրիստոսն է եւ կնկագլուխը մարդը եւ Քրիստոսի գլուխը Աստված։ Ամեն մարդ, երբ որ աղոթք է անում կամ մարգարեանում է բաց գլխով, կամ մարգարեանում եւ գլուխը ծածկած ունենա, անպատիվ է անում իր գլուխը։ Ամեն կին, երբ որ աղոթք է անում կամ մարգարեանում է բաց գլխով, անպատիվ է անում իր գլուխը, վանսզի միևնույնն է, թե ածիլված է։ Որովհետև եթե կինը չծածկվի, թող ուրեմն իր մազերն էլ կտրե։ Բայց եթե կնկան ամոթ է մազերը կտրելը կամ ածիլվելը, թող ծածկվի, սակայն մարդին պետք չէ, որ իր գլուխը ծածկե, որովհետև Աստծո պատկերը եւ փառքն է, բայց կինը մարդի փառքն է։ Քանզի ոչ թե մարդն է կնկանից, այլ կինն է մարդից, եւ որովհետեւ ոչ թե մարդը կնկա համար ստեղծվեցավ, այլ կինը մարդի համար։ Նրա համար պետք է որ կինը շուտ տնե իր գլխի վրա հրեշտակների համար։ Բայց դարձյալ ոչ կինը առանց մարդի է, ոչ էլ մարդը առանց կնկա, տերումը։ Որտեւ ինչպես որ կինը մարդից եղավ, այնպես էլ մարդը կնկա միջոցով է։ Բայց ամենը Աստվածանից։ Դուք ինքներդ դատեցեք, մի կնկա վայելում է, որ ծածկված աղոթք կանե Աստծուն։ Լավ, ես արդեն անցա առաջ։ Տեսեք, մարդը կնոջով, կինը մարդով։ Մարդը կնոջով, կինը մարդով։ Ինչ է նշանակը մարդ, ինչ է նշանակը կին։ Հագուստը հասկացանք ինչն է։ Ինչա։ Հիմի մարդը ըստ Աստվածաշնչի Ադամն է։ Կինը Ադամի ցանկությունն է։ Եթե ուշադիր եք սիրելիներ, եթե ուշադիր եք աշխարհի մեջ բոլոր կենդանիներն էլ, ինչ կենդանի որ կա, գազաներից սկսած, բոլորն էլ ունեն այն նույն օրգանները, թե ներսի, թե դրսի, ինչ որ մարդը ունի։ Ճիշտ է, իրան կարող է նման չլինեն, բայց օրգանները նույնն են, նույն հատկությունները նույն դերը կատարում են։ Այսինքն ունեն աչք, ունեն լեզու, ակաժներ, հոտոտելիքներ, բերան, ուտելիք, ձեր, ոտք, կաշի, արյուն, ներքին օրգաններ, միջև բազմացման իրավիճակը մարդուն նման է կենդանիների։ Ամեն ինչը մարդուն նման է։ Բայց մի բանը նման չի ուղեղի հասկացողությունը։ Ուղեղն էլ է նույնը։ Նույն ուղեղը ինչ որ ունի ոչխարը, ինչ որ ունի գայլը, առյուծը կամ բանը, նույն ունի մարդը։ Բայց այս ուղեղի մեջ աստվածային հոգին չկա, աստվածային այն ազատ կամքը, աստվածանից տրված հատկությունը, Աստծո պատկերով ստեղծվածը չկա նրանց մեջ։ Մենակ մեր մեջ կա, մարդու մեջ կա։ Հիմի,
Ես իմ մեջ ունեմ կին, կինն էլ իր մեջ ունի նորից կին, ցանկություն։ Ցանկություն կինը ըստ Աստվածաշնչի նշանակում է ցանկություն, սիրելի հաստվող։ Կինը ոչ թե դու ես, եթե հաստվողը կինա քեզ եմ ասում, ոչ թե դու ես կինը, այլ քո միջի ցանկությանն է Աստված ասում։ Քո միջի ցանկությունը թող տղամարդու հագուստ չհագնի։ Հագուստը արդեն իմացանք ինչ է։ Քո միջի ցանկությունը թող տղամարդու դերում չլինի, տղամարդու գործ չանի։ Ոչ էլ տղամարդը քո ցանկության դերը կատարի ու անի։ Կինը ցանկությունն է, իսկ տղամարդը Ադամն է, որը պատվերը ընդունում Աստվածանից, որը օրենքը ընդունում Աստվածանից։ Աստված Ադամին Եվային ստեղծեց, բայց Ադամի հետ խոսաց ինքը։ Ինքը Ադամի հետ խոսաց, ասեց չուտես սրանից։ Իսկ Ադամը հետո Եվային, կամ հետո Եվային չասեց Աստված։ Ադամին ասել եմ, քեզ էլ եմ ասեմ, չուտես։ Ոչ, որտեղ Եվան իր ցանկությունն էր արդեն մեջն էր։ Կնոջն ասեց հնազանդ լինես քո մարդուն։ Այսինքն Ադամի, այսինքն ես Ադամին տալիս եմ խոսքը, օրենքը, չուտես։ Դու հնազանդ էլի Ադամի, որ չուտես այդ պտղիցը։ Լսի Ադամի խոսքերին, որտեղ Ադամն էլ իմ խոսքերն է լսել։ Ադամ սիրելիներ, մեր հասկացողությունն է, մեր իմաստությունն է, մեր երկրորդ մարդն է, որը ընդունում Աստվածանից պատվերներ, բայց ինքը իր գլխի տերը չի։ Այդ պատվերները ինքը իրանով չի կարա կատարի կամ չկատարի, որովհետև իր հետ կա, իր կողքին, իր մարմնի անդամն է հենց, մարդու կին մի մարմին, որ ասում են, հենց այդ ցանկությունը իմ մարմինն է։ Իմ մարմնի անդամն է, որից շատ բան է կախված, ես ասու պատվերը կկատարեմ, թե չէ, ասու կամքը կկատարեմ, թե չէ, բոլորը կախված է Եվայից, կնոջից։ Եվա, որովհետև նշանակում է կյանք տվող, բոլոր կենդանյաց մայր։ Ցանկությունը եթե մեր մեջ չլինի, մենք անասունից ոչ մի բանով չեն տարբերվի։ Մեր ցանկությունն է մեզի կյանք տալի, ցանկությունը երբ որ բավարարվում է, մենք զգում ենք մեզի կյանքի մեջ, ոնց որ ուրախության մեջ։ Մեր ցանկությունը չի կատարվում, նեղվում ենք, երբեմն մարդը ինքնասպան են դառնում։ Իրանց ուզածը որ չի լինում, թշնամի են դառնում մեկը մյուսի հետ։ Իրանց ցանկացածը որ չի կատարվում, չի լինում։ Մի խոսքով, ցանկությունը եւ շարունակության սերունդը մարդը, սրանք մեկ մարմին են։ Հիմի մի տեսանկյուն էլ։ Ես իմ մեջ ունեմ երկու մարդ՝ Ադամ Աստծո պատկերով, Քրիստոսի պատկերով եւ Ադամ հողեղեն։ Քրիստոսի պատկերով Ադամը Աստծուն նման է, Աստծո պատկերով է, իր մեջ մեղք չկա, որտեղ իր գլուխը Քրիստոսն է։ Եթե իր գլուխը Քրիստոսն է, Քրիստոսի մեջ է ինչ կա, իր մեջ ոչ մի բան չկա, որտեղ գլխից է ամեն բան։ Ու եթե այս առաջի Ադամի գլուխը Քրիստոսն է, ինքը սուրբ է, ուրեմն առաջ երկրորդ Ադամն է։ Իսկ այս մյուս Ադամի մեջ բարի բան չկա։ Գրված Աստվածաշնչի մեջ Ադամի մեջ բարի բան չկա։ Ադամի թիվը 666-ն է։ Այսինքն բոլոր մեղ գործելու հատկություններն է։ Այս Ադամի իմ ձախ կողմում է, Աստվածային Ադամը իմ աջ կողմում է։ Ամենքն են ունեն իրանց Եվաները, իրանց ցանկությունները։ Ձախ Ադամի ցանկությունը Եվան, այն անառակ կինն է ըստ Աստվածաշնչի, օրնիկ կինը, որ ասում է շատ ազգերի էր մոլորեսնում, իր ցանկությունով մոլորեսնում է շատ ազգերի։ Իսկ այս երկրորդ Ադամի կինը սուրբ է ինքը, որը եկեղեցին է, որը միայն իր նպատակը, իր ցանկությունը, իր կարիքները Քրիստոսն է, երկնայինն է։ Իսկ այս երկրորդ Ադամի կինը, անառակ կինը, իր ցանկությունն է, որ հետ մղի, մարմնավոր անել տա, որ փրկության ճանապարհից հետ պահի, անդադ իր ուզածը կատարվի, ոչ թե սրբության, չարության ուզածը, չար ցանկությունները կատարվի։ Սրանք մերկ են երկուսն էլ, իսկ սրանք երկուսն էլ սպիտակ հանդերձերով հագած են։ Երկրորդ Ադամն ու իր կինը, իսկ այն առաջի Ադամն ու իր կինը մերկ են ու մեղքերով լիքն են։ Այս մեր մեջ է, ամեն մի հավատացյալի մեջ է։ Սա մենք պետք է հայտնաբերենք մեր մեջ։ Սիրելի քուրից եւ եղբայրս, եթե ես չհայտնաբերեմ դա իմ մեջ, ամեն ինչ կհամարեմ պատահական։ Ես օրինակ հավատացյալներ գիտեմ, ստե խոսում ենք իրար հետ, ասում է, ասու կամքն է։ Ես հանձներ եմ ասում, ասում է, ես հանձներ եմ ասում ու այդ մա չարության ինքը։ Դրանք ինքնախապեյություն են, դրանք ես չգիտեմ ինչ անվանեմ, դրանք այն տգիտության գագաթնակետն է, որ չեն ճանաչում իրանք իրանց։ Չեն ճանաչում։
Ես երբ որ ձիով, առաջ որ ձիով կամ մեշով ճանապարհ են գնացել, ճանաչել են էշի հատկությունները, որ պետքա ճանապարհին ծարավի, պետքա կերուտի, պետքա հանգստանա, այսքան քայլելուց հետո կարողա ճանաչել են, կամ այսօր մեքենայով որտեղ են գետում հերու ճանապարհ տանում եք մի հատ սերվիս նայում է որ փչացած բան չլինի, որտեղ ես ճանաչում եմ այս մեքենային։ Այս մեքենայի տարիքը 10-15 տարեկան է, իր մեջ անպայման հնացած դետալներ կլինեն։ Ես ճանաչում եմ, որ այդ դետալները յուղը պետքա փոխեմ, գիտենալով եմ անում փոփոխությունները, նոր եմ գնում ճանապարհ։ Իսկ եթե ես չճանաչեմ այս մեքենային, ճանապարհի կեսին մոտորը կխփի, կփչանա կամ տորմուզները չի պահի, ավարիա կլինի եւ այլ եւ այլը։ Նույնը կատարվում է մեր մեջ, եթե մենք մեզի չճանաչենք, անընդհատ ավարիայի կենթարկվենք, անընդհատ փորձությունների մեջ, անընդհատ վատ իրավիճակների մեջ կընկնենք։ Մենք պետք է ճանաչենք մեզ։ Ես ինձի օրինակ շատ լավ ճանաչում եմ, երբ պետք էր համբերեի, բայց չկարեցա համբերեի։ Ախր ես ուզում եմ որ համբերեի, ես գիտեի իր բնավորությունը, ուզում եմ լուր մնայի, բայց չկարեցա։ Դες մարդիկ ասում են անարժան եմ, ես եմ հայելի անարժան ես, բայց դու կարաս հաղթես դրան, բայց քեզ տրված է որ դու հաղթես չարությանը։ Ու հետի շարունակում 50 տարի էլի դու նույն մարդն ես, չես կարող հաղթես։ Ինչի համար, որտեվ չես ճանաչում քեզ։ Ինչի համար չես ճանաչում քեզ, որտեվ Աստծո խոսքը չես լսում, չես ընդունում հոգևոր որ քեզ ճանաչես։ Հայելի չի Աստծո խոսքը քո համար, այլ Աստծո խոսքը քո համար ուրիշին տենալու, ուրիշին ցույց տալու չգիտեմ ինչա։ Ճանաչելա պետք մեզ սիրելիներ։ Իմ միջին չար կնոջներ ես շատ լավ գիտեմ ինչա ցանկանում, որ մի հատ աղքատի ուզում եմ մի բան տամ, մի ողորմություն տենում եմ չունի։ Կարևոր չի ինքը ուզի թե չուզի, ճշմարիտ ողորմությունը դա չի, որ մեկը ձեռքը մեկնի նոր տաս։ Կարևոր ողորմությունն է, որ սիրտը խշմտանքը տանջում է, որ այդ մարդը չունի, իրականում սոված է, փողոցում նստած է։ Ու դու ուզում ես տաս այս կողքիդ կինը, մի կինն ասում է մի տուր է, լիքը նստած են որ տաս բատուկ պասես, ես արդեն գիտեմ այդ ինչ կին է ասում։ Էդի ինչ կին է ինձի խանգարում, որ ես այդ բարի գործն անեմ։ Ես ինձի լավ եմ ճանաչում։ Ու ոնց լավ եմ ճանաչում նաև թե ոնց պետք է հաղթեմ այդ կնոջը, ոնց պետք է լրացնեմ այդ կնոջը։ Քրիստոսի միջոցով, արդարության խոսքի միջոցով։ Արդեն այս մի կինը, ես իմ ցանկությունը ասում եմ դուր։ Արդեն լռում է այս մի ցանկությունը իմ մեջ, ճանաչելուց հետո։ Հույսս Տիրոջ վրա դնելուց հետո արդեն Տերն է իմ փոխարեն պատերազմանում այս կնոջ հետ, լռեցնեմ, սատակեցնեմ սենց ասած։ Սիրելի քուրս եւ եղբայրը, սիրելի հաստվող, երևի դուք շոր եք հագնում շալվար կամ չգիտեմ ինչ, քեզ էլ հանդիմանել են դրա համար ես, դրանից դրթված ես այս հարցը տվել դու։ Թող մարմնավոր հասկացողությունը թող։ Մարմնավոր ոչ մի շորի մասին գրված չի Աստվածաշնչի մեջ։ Եթե դու Աստծուն հավատաս, եթե դու Աստծուն ընդունես, եթե այն առաքինության Պողոսի հոգին ունենաս քո մեջ խոնարհության հոգին, այն ժամանակ արդեն թեկուզ շալվարել հագնես, առաքինի, որ մարդիկ տենան առաքինի սովորական է, բոլորն էլ հագնում են։ Ոչ թե ռաժոկով հագնեն այս շալվարը, որ սենց աշկ ծակի կամ տենան գայթակղվեն ոմանք։ Այդ շորի մասին Աստված չի խոսում, այլ խոսում է այդ շորի հագնված ձևի ու դրդումի մասին։ Մարդիկ կան հագնում են այդ շորերը կարճ կամ կիսամերկման են գալի, միանգամից ես տենում ենք փողոցով այսօր որ ես մեքենայով ետնեմ, ես տենում եմ այդ տիպի մարդ, վրազ մտքովս գալիս է, որ ինքը ով է, որ ինքը մարմնավաճառ է։ Իսկ եթե տեսնում եմ առաքինի մի կինա գալի, շատ առաքինի հագնված, թեկուզ էլի շալվարով, թեկուզ էլի առանց գլխաշորի, թեկուզ մազերը կտրած, ես անընդհատ ասել եմ, նորից եմ ասում, հոգևոր իմաստներ են, հոգի են սրանք բոլորը, մազներ, մյուսներ։ Իսկ երկրավոր իմ անդամները կամ ձեր կնոջ անդամները քալելուց առաքինի պետք է լինի, առաքինի, թե մազերը կտրած լինի, առաքինի լինի, որ սազի, որ մարդի, որ չծակի աշկ, որ իր վրա ուրիշ անուն չերևա։ Նույնը հագուստը։ Ազատվեք այդ խժմտանքից, բժշկվեք այդ հասկացողությունից։ Ձեր հոգին ու սիրտը թող սպիտակ հանդերձներ հագնի։ Ձեր դուրսը ուզած չուզած, ես նորից եմ կրկնում, առաջ Հայաստանում սիրում էի ես կուրտկայի հագնեմ են ժամանակակից, չգիտեմ ինչերով, նկարներով, բաներով, կոժնի, բացում էի, ցեպեր էի գցում, ցեպից վրա մի հատ գանգ էի ուսից, դպրոցական ժամանակ կամ ասենք բանակից որ նոր էի եկել։ Երիտասարդ տարիքից մեջ։ Հենց Քրիստոսին ճանաչեցի, կամած թաքուն հանեցի ու թաղեցի դրանք։
Մինչև անգամ էտի թեկուստ հանգարժեք էր արծաթից էր էտ ասենք կանգը, արժեք ուներ իրան, նվեր չտվեցի մի ուրիշի, ցանկացա որ ուրիշը գցի իր ավիզը։ Թեկուզ էտ ուրիշը անհավատա, չցանկացա մինչև անգամ ծախեմ, հորեցի, թաղեցի, թափեցի, կորցրեցի գնացի։ Էդ ինձի ոչ մեկ չսովորացեց, ինձի Աստծո հոգին սովորացեց, Սուրբ հոգին են, սպիտակ հանդերձները ինձի սովորացեց, որտես վարվեմ։ Նույնը ձեզ կսովորացնի Սուրբ հոգին, թե ոնց անեք։ Իսկ այն կոնկրետ շալվարը կամ ռուբաշկեն կնոջ տղամարդու կամ հակնել եք մեկը մյուսին, ոչ, տես միտ չկա։ Եթե ես այսօր, եթե կինը իմ ցանկությունն է, աստվածային կինը իմ ցանկությունն է, իսկ տղամարդը Աստծո խոսքը ընդունողն է։ Կոնկրետ ձեր այս հարցին էլ այս վերջի պատասխանն էլ ասեմ ու վերջացնենք սիրելիներ։ Ադամին Աստված խոսքը տվեց։ Ասես չուտես այս պտղիցը։ Օրենքը տվեց Ադամին, չուտես այս պտղիցը։ Չարի եւ բարի զանազանության պտղիցը չուտես։ Իսկ Եվային ոչինչ չասեց։ Եվան Ադամին իշխեց։ Ասեց արկեր։ Ադամը այնքան էր իշխված Եվայի կողմից, այնքան էր Եվայի առաջը խոնարհված, որ չառարկեց մինչև անգամ։ Եվայից ինչ ես անում։ Եվա չէ որ Աստված պատվիրեց որ չուտենք։ Չասեց անգամ, վերցրեց ու կերավ։ Դա նշանակում է որ Եվան հակել էր Ադամի շորերը։ Ադամի շնորհքը, Ադամի իշխանությունն էր Ադամի վրա, իշխանություն էր բանեցնում Ադամի վրա։ Այստեղ կատարվեց ամբողջ Աստվածաշնչյան փլուզումը իրանց մեջ, Ադամի ու Եվայի մեջ։ Այսօր ձեր մեջ եթե չեք ուզում փլուզվի Աստվածաշնչյան, այն ծրագիրը, որը քո վրա էր, որ պետք է հավիտյան ապրեի, այն ծրագիրը, որը քո վրա էր, որ պետք է Աստծո պատկերով ես դու վայելեիր այդ դրախտը մինչև վերջ, փլուզվեց իրանց մեջ։ Ինչի համար, որտեղ կինը իշխեց տղամարդուն, որտեղ կինը հակավ տղամարդու շորերը, իր վրա վերցրեց ամեն պատականությունը։ Հոգևոր իմաստով նորից եմ կրկնում, մարմնավոր ստե ոչ մի բան չկա։ Ահա ամբողջ պատասխանը թե ինչի համար է պիղծ տիրոջ առաջին կինը տղամարդու հագուստ որ հագնի եւ տղամարդն էլ որ կնոջ հագուստ հագնի, դա պիղծ է տիրոջ առաջին։ Ահա թե ինչի է պիղծ։ Իսկ ես երբ որ իմ քրոջ շորը կհագնեմ կամ կնոջ կամ երեխուս պարծիվկեն այն օրը գցել էի վրես աղջիկ երեխուս։ Լավ ինչ կա սրա մեջ ես չեմ հասկանում։ Ինչի պետք է Աստծո դուրը չգա սա։ Ինչի պետք է Աստված դրա համար ինձի դժոխք ուղարկի։ Դրա համար ինձի պիտի պատժի, ինչի համար։ Ինչի համար։ Եթե պատասխան չունեք, սիրելիներ, ուրեմն հոգևոր մտածեք, հոգևոր անպայման գտնեք դրա պատասխանը։ Անպայման հոգևոր դրա պատասխանը գտնեք, թե ինչի համար։ Որտեղ մարմնավոր պատասխան չկա։ Նույնպես ամբողջ Աստվածաշունչը։ Այսօր իմ երեխեքի հետ խոսում եմ, փոքր երեխեքից որ տունն են, ասում հայրիկ ախր այդքան կարդում ենք Աստվածաշունչը։ Ինքան բան կա չենք հասկանում, անհասկանալի ասում է։ 10 անգամ, 20 անգամ եմ կարդում, որ հասկանամ, էլի չեմ հասկանում, ասում եմ ինչն է պատճառը, այս բաներ կա, որ չենք հասկանում։ Ասած ես անգլերեն տառերը գիտեմ բոլոր, բայց անգլերեն լեզուն չգիտեմ։ Ինչքան էլ որ անգլերեն տառերով կարդամ, կհասկանամ տեղ ինչա գրված։ Ասես չէ, ասի նույնն էլ դու հոգևոր լեզուն պետք է հասկանաս, որ քո կարդացածը հասկանաս։ Հոգևոր լեզուն պետք է իմանաս, որ կարդացածդ հասկանաս։ Ես անգլերեն կարդամ, ժամերով կարամ կարդամ, բայց ոչ մի բան չեմ հասկանա, որտեղ անգլերեն լեզուն չգիտեմ։ Նույնն էլ Աստվածաշունչը կարդում են, կարդացեք տարիներով, չեք հասկանա մինչև հոգին չիմանաք։ Մինչև հոգին չիմանաք, ներսի են լեզուն Աստվածաշունչի ասու լեզուն չիմանաք։ Սա կարևոր, իսկ ասու լեզուն Աստված հոգի է եւ նրա լեզուն էլ է հոգևոր լեզու։ Դրան հասկանալ էլ է հոգիով պետք հասկանալ։ Սիրելի հարցվող, այսքան ինձ թվում է բարձր հասկանալի եղավ, ազատվեք այդ խշմտանքից, ով ձեզ կդատի, մի գայթակղեցեք իրան, կարա տեսնեք, որ գայթակղվում է քո շոր հագնելուց, շալվար հագնելուց, եթե գայթակղվում է, եթե հնարավոր է, ինչքան քեզանից է կախված, կարաս իր աշկին շալվարով մի երևա, բայց որ տեսնում ես չէ, հնարավոր չի, բացատրա, կհասկանա, չի հասկանա, արդեն ինքը մարմնավոր է, չի էլ հասկանա ինքը։ Ուրեմն մի նեղվի, մի բան արա, դու ասու առաջին ես կանգնած քո հոգով, քո սրտով, քո ներսի մարդով, ոչ թե ֆիզիկական դրսի երևույթով։ Նորից եմ ասում, եթե դեր ներսիդ մարդը մաքուր լինի, ֆիզիկական երևույթն էլ դուրսն էլ մաքուր կլինի։ Բայց այդ մաքուրը չի նշանակում ես շորն է։ Շորս կարող է տեխտոտել լինի, դա էլի ամոթ չի։ Ես հենց իմ մեր հողամասը որ եթում եմ ընդ աշխատելու շորս տեխտոտվում է։ Ինչա աման չեմ, հանեմ թափեմ, ասեմ, վայ, տեխտոտվավ Աստված ասեր, մաքուր շորերով կլինի։
Չէ, սա կապ չունի ֆիզիկականը։ Ձեր հոգևոր շորը թող չկեղտոտվի։ Մեղքերով թող չկեղտոտվի ձեր հանդերձները։ Մի խոսքով, այսքանը ամենքի շինության համար եղեք օրհնված Տեր Հիսուսի անունով։ Ես կրկին ու կրկին անգամ աղոթում եմ ձեր համար, որ ձեր մտքերը բաց լինի, բացվի ձեր մտքերը հոգու մեջ։ Տիրոջը տունեք հոգիով, այն ժամանակ իրական կյանքը կընդունեք դուք ձեր մեջ հոգիով։ Իրական կյանքը, ոչ թե լսելով այն կյանքը, որ կյանք կա երկնքում, Աստված կա երկնքում, այլ իրականում այդ Աստվածը քո մեջ կբնակվի ու այդ կյանքը դու երկնքի արքայությունը կապրես քո մեջ։ Եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։